Իդեպ, ինչպես Վիկտոր Համբարձումյանին հաջողվեց, ինչ ուժի շնորհիվ հաջողվեց ստեղծել տենց հսկայական կառույց, բացի աստղադիտարանից, փաստորեն գիտությունների ակադեմիան էլ հիմնադրեցին է։ Ուժը երկուսն է։ Մեկ իր հանճարը, որը անորանալի է։ Մեկը խորհրդային համակարգը, որը ամեն դեպքում գաղափարական պետություն է։ Այսինքն զուտ իր հեղինակության շնորհիվ կարողացավ եւ հեղինակության եւ խելքի։ Հեղինակությունը բավարար չէ, եթե դու չգիտես ճիշտ քայլեր կատարել։ Նա հետևողականորեն ճիշտ քայլեր։ Ամեն առումով։ Մենք այսօր տեսեք դեռ ունենք մնացորդներ են վաղեմի հզոր գիտության, որ Հայաստանում կար։ Մենք այնպեսի զարմանալի գիտաճյուղեր ունենք Հայաստանում, որ զարմանում ես, շատ մեծ երկրներ կան, այդպեսի գիտաճյուղեր իրենց մեջ չունեն։ Դրանք բարձր բոլորը Հայաստան կամ դրանց մեծ մասը Հայաստան է բերվել, ներդրվել, հիմնավորվել Համբարձումյանի նախաձեռնությամբ։ Նա է որ որոշել է որ Հայաստանի համար այս գիտաճյուղերը հեռանկարային են։ Եկեք զարգացնենք։ Եվ ջանք է թափել, մասնագետներ է ճարել, դրսից է հրավիրել ու նյութական միջոցներ է իջեցրել։ Իսկ մյուս կողմից էլ, այսինքն դեսեք, մենք ունենք մարդ, որը գիտակցում է, թե ինչպես պիտի ստեղծել գիտական համակարգ, գիտակցում է, թե ինչքան կարևոր է դա, եւ ունենք պետություն, որը կարիք ունի լավ գիտության, ասում է, գտնենք մարդ, որը կարող է ինձ համար գիտություն ստեղծել։ Այդ զույգը գիտություն ստեղծել կարող մարդը եւ գիտության կարոտ երկիրը համընկել են իրար Համբարձումյանի եւ խորհրդային համակարգի պարագայում։ Այսինքն դրա համար Համբարձումյանի ստեղծած այդ գիտական եզակի համակարգը նաեւ խորհրդային իրականության ծնունդ է։ Չլիներ այդ նյութական պետական հովանավորությունները, նյութական միջոց պետական հովանավորություն, Համբարձումյանը կասկածում եմ թե կարողանար, որտեղ դա ի վերջո նյութականի հանգում է։ Նրան պետք է տային այդքան տարածքներ, ինստիտուտներ հիմնելու համար, գումարներ տային շենքերը կառուցելու, մարդկանց վճարելու համար։ Անշուշտ Համբարձումյանը ինքը եւս անում էր դա։ Օրինակ, ես հիմա չինչին օրինակ բերեմ։ Համբարձումյանը իր ամբողջ կյանքում իր բոլոր նյութական միջոցների հիմնական մասը ծախսել է գիտության վրա։ Նա օրինակ իր հաշվին աստղադիտարանի համար գրականություններ գնում։ Գիտեք, այն ժամանակ գաղտնիք չի, օրինակ դրսից ամսագրերը գնելը դա կապված էր արտարժույթ ունենալու հետ։ Իսկ պետական սահմանափակումներ կային, լիմիտներ կային, այսպես ասած։ Այս հանրապետության այսքանը հատկացված եւ այլն, բնականաբար զարգացող գիտության համար այդ լիմիտները բավարար չէին։ Համբարձումյանը իր անձնական միջոցներից, իր հոնորարներից, ասում էր, խնդրեմ, այսինչ ամսագիրը դուրս գրեք մեր աշխարհայտանի համար պետք է թող դա գա։ Ինքն էր վճարում։ Ավելին ասեմ, նա 46 թվականից մինչև 88 թվական եղել է աշխարհայտանի տնօրեն, պաշտոնը, եւ աշխարհդիտարանում եղել է տեսական աստղաֆիզիկայի բաժնի վարիչ, այսինքն երկու պաշտոն միաժամանակ վարել է։ Ու պատկերացեք ակադեմիկոսի կարգավիճակով այդ երկու պաշտոնի գումարային ռոճիկը ինչքան կաներ։ Համբարձումյանը ոչ մի օր այդ ռոճիկը չի ստացել։ Այդ ամբողջ ընթացքում մինչև 88 թվականը ներառյալ նա այդ ամբողջ ռոճիկը թողել է հիմնարկին։ Դրան ես ինքս եմ վկա, ես կարող եմ վկայել, որովհետև տարիներ առաջ մի անգամ խնդրեցի մեր գլխավոր հաշվապահին, դե լեգենդներ էին տարածված, թե Համբարձումյանը ռոճիկը այսքան է, այնքան է, անհաշիվ է նա ծախսում եւ այլն։ Ասեցի, կարող եք ասել այդ անհաշիվը, հաշիվով, ասեց արի։ Բացեց մատյանները աշխատավարձից, ասեց որ թվականն ես ուզում, որ ամիս ես ուզում, բացեմ, այս ինչ թվական, այս ինչ ամիս։ Համբարձումյան ՎՀ գծիկ։ Այս ինչ թվական, այս ինչ ամիս, Համբարձումյան ՎՀ գծիկ։ Բոլոր տեղերում այդպես էր եւ այդպես եղել էր առաջին օրվանից։ Իսկ նրա այդ ռոճիկը չափազանց մեծ թիվ է, բնական, օրինակ ասեմ, Համբարձումյանի ռոճիկով կարող են գոնե մի 10 կրծեր գիտաշխատող պահել։ Ես չգիտեմ, կարող ես ինքս էլ այդ ցուցակի մեջ եմ։ Երբ որից գործի են ընդունել, չգիտեմ, այդ իր չստացած գումարների հաշվին էր թե ոնց։ Այսինքն նա այս տեսակ մարդ է եղել։ Ինքը եղել է իրոք անշահախնդիր նվիրյալ գիտությանը եւ արել է ամեն ինչ, եւ մյուս կողմից էլ ուներ պետություն, որը գիտակցում էր, գիտակից պետություն, եւ այդ մարդուն օգնում էր երկու ձեռքով։ Եվ դրա համար մենք արդյունքը ստացել ենք հզոր, եզակի գիտական համակարգ, որը մենք 20 տարուց ավել է հիմա հաջողությամբ ոչնչացնում ենք, բայց դեռ տակը բան է մնացել։ Արմեն Սարգսյանն է հարցնում, մի քանի հարց ունեմ։ Առաջինը, երկրի տարեկան պտույտն արեգակի շուրջ ինչ խորագիտական կապ ունի օրվա, արևի, ամսվա հետ։ Որն է օրվա սկիզբը, արդյոք օրասկիզբը համեմատական առումով որևէ կապ չունի տարեսկզբի հետ։
ճիշտ ասեմ, հարցը ես լավ չմբռնեցի, մի քիչ այդ խորագիտական կապը ինձ համար մի քիչ հասկանալի չէ, բայց կասեմ ինչ որ ես գիտեմ այդ մասին։ Հայերի մոտ օրվա սկիզբը եղել է ցերեկվա սկիզբը, այսինքն արևածագը, օրը սկսել են արևածագից, առաջի կեսը եղել է ցերեկ, երկրորդ կեսը գիշեր։ Օրվա եւ տարվա կապը, այսինքն օրվա սկզբի եւ տարվա սկզբի կապը, ինչպես օրն է սկսվել ցերեկով, նույն ձևով էլ տարին է ցերեկով սկսվել, այսինքն տարին սկսվում է առաջին օրվա ցերեկով։ Ինչքան է տևել տարին, ուրեմն նախահայկյան օրացույցում տեսանք, որ դա 300 օրերի ամբողջություն է։ Թեպետ տարեշրջանը մարդիկ հստակ իմացել են ինչքան է, տարեշրջանը տևողությունը որոշվել է աստղերի դիտումներով։ Բայց տարի է համարվել 300 օրերի ամբողջությունը, որի ընթացքում գլխավոր պաշտողեակի աստղը եղել է երկնքում դիտման համար մատչելի։ Տարվա սկիզբը եղել ամառնամուտից 1 շաբաթ առաջվա օրը, հունիսի մեր օրացույցին եթե բերենք, դա հունիսի 14-ն է։ Պատահական չէ, որ հայերենում ամառ եւ ամ տարի նշանակող բառերը նույն արմատից են ծագում։ Այսինքն հին հայերի պատկերացմամբ տարին հենց եւ ամառը նույնն են եղել։ Նույն արմատից է գալիս երկու բառերն էլ։ Արտակը հարցնում է ձեր կարծիքը քարահունջ աստղադիտարանի մասին։ Քարահունջ, այսօր շատ ծեծված հարց է, թեմա է, շատ ծեծված անուն է։ Հուշարձանը հայտնի է տարբեր անուններով՝ զորաց քարեր, զորաքարեր եւ այլն։ Հիմա ամենաշատ շրջանառվող անուններից մեկը քարահունջն է, որ ես ճիշտ ասած այդքան էլ համակարծիք չեմ հուշարձանը անվանափոխելու։ Քարահունջ անուն առաջին անգամ Էլմա Պարսանյանն էր առաջարկել, հետո Պարիս Հերունին հաստատագրեց, որ չեսպես պիտի կոչվի, հիմա էլ կա շատ հարգելի մարդիկ, որոնք պնդում են, որ քարահունջը արդեն ոչ թե այդ հուշարձանի անունն է միայն, այլ նաև նմանատիպ։ Դա գիտական վարկած է, որ կյանքի իրավունք ունի բնականաբար, դա չենք վիճի, բայց ես կողմնակից եմ հուշարձանի անունը չփոխելուն։ Սա մեկ, երկրորդ, պնդում թե դա աստղադիտարան էր, մեղմ ասած ճիշտ չէ։ Տեսեք, համանման մի կառույց կա Սոլսբերիում, Մեծ Բրիտանիայում, որ հայտնի է Stonehenge անունով, այդ հուշարձանի վերաբերյալ մի գրադարան գրականություն կա։ Մի քանի սերունդ տարբեր տեսակի գիտնականներ, տարբեր մասնագիտության հետազոտել են այդ հուշարձանը, ամեն մեկը իր մասնագիտության տեսանկյունից, այնտեղ հնագետներ, պատմաբաններ, հնեակենսաբաններ, հնեաբուսաբաններ եւ այլն, ամեն մեկը փորձել է իր գիտության տեսանկյունից գալ մի եզրակացության, մի արդյունքի եւ այդքանից հետո այդ մի քանիս այնտեղ նաեւ աստղագետներ են մասնակցել, մաթեմատիկոսներ են մասնակցել եւ այդքանից հետո լավագույն ամենահեղինակավոր մասնագետներից 1-2-ը իրենց հոդվածներում կամ գրքերում գրում են այս ամենը մեզ թույլ է տալիս ենթադրելու, որ միգուցե հնարավոր է այս հուշարձանը ունենա նաեւ աստղագիտական կիրառություն, որ կապված լինի արեգակի լուսնի ինչ-որ դիտումների դիրքերի հետ։ Այսինքն չափազանց վերապահ եւ չափազանց մեծ աշխատանքից հետո զորաց քարերի վերաբերյալ այդ ծավալի աշխատանք նույնիսկ շվաքը չկա արված։ Մենք երբ որ պնդում ենք այս քարից դիտել են այնինչը, այնինչ լուսատուն, մենք դեռ չենք ապացուցել այդ քարը իր տեղում է, թե իր տեղում չէ, այդ քարը շարժված է, թե չէ շարժված։ Չենք քննել տեկտոնիկ հարցերը, այդտեղ երկրակեղևը ուռել է, չի ուռել, իջել է, չի։ Այդուհանդերձ հուշարձանը կարելի է, չգիտեմ, դասել միգուցե պաշտամունքային հուշարձանների։ Գիտեք, անկասկած, գիտեք, բանն այն է, որ հնում պաշտամունքի եւ գիտության միջեւ տարբերություն չի եղել։ Կրոն, գիտություն, դրանք բոլորը եղել են մեկ համակարգ։ Ու դրա համար, եթե հուշարձանը ունի գիտական ինչ-որ իմաստ, նա ունի նաև բնականաբար կրոնական իմաստ։ Կամ նաև հակառակ, եթե կրոնական իմաստ ունի։ Տեսեք, հիմա հեռու չգնանք, մենք քրիստոնյա ենք, մեր բոլոր եկեղեցիները ուղղված են դեպի արևելք։ Դա արդեն աստղագիտական իրողություն է։ Ավագ խորանը նայում է միայն արևելք։ Խաչքար է կանգնեցված, էլի պաշտամունքային կոթող է։ Ճիշտ է, այսօր հիմա խաչքար ով ինչ առիթով ուզում է կանգնեցնում է եւ բացարձակ խաչքարի կանոնները խախտած,
Բայց խոսեն ավանդական խաչքարի մասին։ Բոլոր խաչքարերը ավանդաբար կանգնեցվում են այնպես, որ աղոթողը նայի դեպի արևելք։ Խաչը նայում է դեպի արևմուտք, աղոթողը դեմքով խաչին նայում է դեպի արևելք։ Սա պաշտամունքային իրողություն է, բայց միևնույն ժամանակ արդեն աստղագիտական իրողություն է։ Այսինքն երկուսը վերադրված են։ Այո։ Մեկը մեկին լրացնում է։ Նույնիսկ մեր օրերում դա կա, պարզ է հնում շատ ավելի լուրջ ձևով դա պետք է լինի։ Դրա համար եթե զորած քարերը եղել են պաշտամունքային հուշարձան, իսկ դա ես ինքս շատ հակված եմ հավատալու, որ դա այդպես է, այնտեղ անպայման պետք է լինի նաև աստղագիտական բաղադրիչ, անպայման։ Պարոն Բուրցյան, իսկ ագարակի հնավայրի մասին տեղյակ եք, ինչ Այո, եղել եմ, տեղյակ եմ, դա գիտեք ինչ կա, դա նույնիսկ հնավայր չի, դա մի ահռելի տարածք է, ասված գիտե թե ինչքան։ Նույնիսկ այդ տարածքի միջին մասն է այսօր հետազոտված, պեղված, այն էլ դարձյալ ոչ լրիվ, ու նույն այդ չինչի մասը, բացված մասը, արդեն շշմեցնում է մարդու երևակայությունն անգամ, չես պատկերացնում, այդ ինչ հսկա տարածքի մշակութային մի ահռելի դաշտ։ Ես դա ընկալում եմ որպես չափազանց մեծ համալիրի մի բեկոր, համալիր, որը ունեցել է եւ բնակության մաս, եւ պաշտամունքային մաս, եւ տնտեսական մաս, կենցաղային, բազմաթիվ չպատասխանված հարցեր կան այդտեղ։ Դրա համար ինձ թվում է պետք է դա էլի ուղղակի հետազոտությունները ավելի ծավալել, ավելի լայնացնել։ Եղած պեղումների բոլոր նյութերը պիտի հրատարակել, ես շատ չգիտեմ ինչքան նյութ կա հրատարակված, ակնհայտորեն պեղումներ շատ են արված, բայց ինչքան նյութ կա հրատարակված, շատ քիչ է, ես գոնե տեղյակ չեմ, չգիտեմ։ Գիտեք, ժամանակին, ուրեմն 1920-ականներին Աշխարհապետ Քալանթարը մի արշավախումբ էր կազմակերպել, որը հետազոտել էր Արագածի հարավային լանջերի ջրարբիացման հին համակարգը։ Սկսելով Արաքսիափից, Մեծամորից, մինչև Գագաթնամերձ լիճը, Սև լիճը, որ այսօր Քարի լիճ են գրում, Սև լիճահունը թուրքերը դարձել են Ղարագյոլ, հետո Ղարագյոլն էլ հայերը դարձել են Քարի լիճ, Ղարը Քարի հետ է շփոթվել, տեսեք ինչպես կարող է անունը փոխվել, Սևը դառնա Քար։ Եվ Քալանթարի եզրակացությունը հետևյալն է, որ այդ ամբողջ տարածքը սկսած այդ լճից մինչև Արաքսիափ եղել է մեկ ընդհանուր համակարգ, դա պետականություն է եղել, ինքը ասում է դա միայն պետականության պայմաններում է դա հնարավոր, դա է եւ այնտեղ արկա է մեկ միասնական ջրարբիացման համակարգ իր ջրամբարներով, արհեստական ջրանցներով, առուներով, ջրամբարներն են արհեստական, որը նայած ցույց է տալիս, որ արհեստական ջրամբար է եղել նախապես նաև հենց այդ Սև լիճը, Գագաթի տակ հիմա կա, այսինքն դա դառնում է Քարի դարի մշակութային եզակի հուշարձան։ Մենք Քարի դարից ունենք հուշարձան, ջրամբար, արհեստական ջրամբար կառուցված։ Եվ հիմա այդ ագարակն էլ այդ նույն տարածքի մեջ է մնում։ Միջած այդ նույն տարածքի մեջ է նաև Մեծամորը։ Բյուրականի վերևում կա 12 բանդ, էլի ջրարբիացման հատուկ համակարգ է։ Այդ բոլորը մեկ համակարգի մասեր են։ Ու ժամանակով էլ սրանք իրարից էապես չեն տարբերվում։ Ճիշտ է, Մեծամորը մինչև միջնադար էլի ապրած հուշարձան է։ Նույնը միջած ագարակին է վերաբերում։ Այսինքն մենք ունենք մեկ անընդհատ ապրած համակարգի ինչ-որ մի բեկոր հետազոտված։ Այդ նման քաղաքակրթությունները ինչպես են գալիս, ինչպես են կորում, ինչն է ազդում իրաց վրա։ Մենք ինչ-որ ձևով ժառանգ հանդիսանում ենք, գիտակցում ենք ինչ-որ ձևով։ Տեսեք, ինչ-որ ձևով դուք լավ ասացիք։ Մենք մի ճարաշ խոսում ենք օրացույցների մասին, հայկական օրացույցների մասին, բարձր որ հայկական օրացույցները շատ ավելի հին ակունքներ ունեն, արմատներ ունեն, քան նույնիսկ այդ ագարակի հնավայրը, ուրեմն եթե օրացույցը շարունակաբար կիրառվում է այդ ամբողջ ընթացքում, ուրեմն այդ ամբողջ ընթացքի բոլոր մշակույթներն են պիտի լինեն այդ նույն մեկ մշակույթի տարբեր փուլերը, այսինքն դրանք չի կարող իրարից անկախ, իրարից կտրտված դիտել, պետք է դիտել շղթայի մեջ, իբրև հաջորդական փուլեր, հաջորդական օղակներ։ Եվ քանի որ այդ օղակների այդ շղթայի վերջին ծայրը մեր միջնադարյան մշակույթն է, որը անկասկած մերն է, մնում է նախնական օղակները եւս կապել մեզ հետ, դրանք դա եւս պետք է լինի մերը։
Հիմա երկրորդ հարցի ձեր տված, ինչքանով եք մենք դա գիտակցում եւ ինչքանով եք մեզ պահում իբրև դրա ժառանգորդ։ Բացարձակապես չենք գիտակցում։ Ընդհակառակը մենք ունենք այսօր գիտնականների մի համաստեղություն, որը փորձում է դա օտարել մեզնից, հայերին համայելով եկվոր Հայաստանում, տարբեր դարերում դնելով այդ եկվորությունը, լավ ձեզ լավություն կանեմ մի քիչ էլ մի 200 տարի էլ հետ կտանենք։ Բավարարված եք այսպիսի մոտեցումով։ Բայց դա սովորաբար մեր ճշնամիներն են, չէ՞, զգում դենց։ Ինչ կա ասում է անտառին բերին լուր տվին թե մի գործիք է դուրս եկել քեզ կոտորում է, հետո ասում է թե բա ինչ գործիք է, ասում է թե ծայրը սեպ է, սուր է, պողպատ է եւ այլն, բացում է հետո, ասում է հետո պոչներ քեզանից է, դե ասում է որ պոչ ինձանից է կկտրի։ Հիմա այդ բոլոր դրսի ջրաղաց պտտողները հաստատ ունեն ներսում ոդկի տեղ, այսպես ասած, մարդիկ, որոնք իրենց համար հենարան են։ Ինչ ասեմ, առանց դրանց դա հնարավոր չէր։ Այսօր երբ որ Արենիում պեղումներ են անում եւ Արոնի պեղումների նյութը ներկայացում է առանց Հայաստան անունը հիշատակելու, կարծեք թե Արենին այլ մոլորակի վրա է, այլ մոլորակայիններն են այնտեղ եկել, գնացել եւ պեղողն էլ ազգանունը Արեշյան է, ես ինչ սպասեմ դրանից։ Եկեք ճիշտ հասկանանք իրողությունը։ Արեշյան ազգանունով մարդ Հայաստանում պեղումներ է անում, պեղավայրը Արենի է, պեղումների նյութը տպվում է առանց Հայաստան, հայ եւ այլն բառերը հիշատակելու։ Այսինքն մենք նախ խնդիր ունենք այս հարցը լուծելու։ Մենք պիտի հասկանանք, որ չի կարող, բանկավոր չի կարելի անել։ Եթե ինչ-որ մեկը չի գիտակցում, եկեք նրան թույլ չտանք քիթը խոթել մեր մշակույթի, մեր պատմության, մեր երկրի մեջ։ Շատ էլ թե նրա ազգանունը կլինի հայ ազգանուն։ Եվ երկրորդ, հետո մենք ազգովի, լավ, այս ինչը արեց, այն ինչը արեց, բա մենք մնացյալս ինչ ենք անում։ Մենք ավերում ենք մեր հուշարձանները, մենք թալանում ենք մեր հուշարձանները։ Հերո չգնանք մեր միջնադարյան հուշարձանները, դուք գիտեք, գաղտնիք չէ բոլորիդ համար, վերջերս մի քանի տարի երևի առաջ Ախուրյանի այնափից թուրքական կողմը բողոք է ներկայացրել, որ մենք Ախուրյանի էսափին Անիի մոտ քար ենք արդյունահանում պայթեցումներով, այդ ցնցումները ազդում են Անիի ավերակների վրա։ Ցավոք սրտի իրանք իրավացի էին։ Մերոնք իրոք անում են փողի ետևից ընկած։ Լավ, պարոնեք, ինչքան կարելի է փողի ետևից ընկնել։ Մինչև ուր։ Ձեր հոր գերեզմանն եք ուզում ավերել, ինչ է թե փող կա մեջը։ Ինչքան կարելի է անել։ Սա մենք պիտի գիտակցենք։ Եթե մենք գիտեք ինչ կա, այսօր իրենց հայերը իրենց կոտորելով գնում են, անին տեսնում են, այնտեղ հոնգուր լաց են լինում, հետո գալիս են Անի Էսափին երգում են մենք քաշտով մի զավակներն ենք, չենք վախի։ Ինչի մասին է խոսքը։ Ում ենք ձեռ առնում, ում ենք խափում։ Եկեք մենք մեզ գոնե մեզ չխապենք։ Մենք մեր ձեռքով ավերում ենք Անին այսօր։ Գնացեք Մարմաշենի վանք։ Եկեղեցին ողբալի վիճակում է։ Ինչու որտեղ տեր չունի։ Հուշարձանների պահպանության ինչ-որ վարչություն է, թե կոմիտե, նա ասում է սա հուշարձան է, չի կարելի օտարել, ասում է հուշարձանը, եկեղեցին, մեր առաքելական եկեղեցու իրավասության տակ տալը, դա օտարել է նշանակում։ Մեր Հայաստանի գործող օրենքը թույլ չի տալիս։ Այդ օրենքը ով է ընդունել, եկեք չմեղադրենք ուրիշն, այդ օրենքը մենք ենք ընդունել։ Մեր ազգի ընտրյալներն են ընդունել այդ օրենքը։ Այսինքն մենք հիմա դուք ասում եք ագարակից մենք ինչքանով ենք ժառանգորդ։ Մենք նույնիսկ Մարմաշենի վանքի ժառանգորդը չենք։ Այն ինչ որ 3 առաջորդվա բան է, գիտենք Վահրամ Պահլավունին է կառուցել Տրտած ճարտարապետի ձեռքով։ Գտնվում է մեր քթի տակ, Գյումրիի մոտ։ Մենք եթե սրան տիրություն չենք անում, ինչ ագարակի մասին խոսենք։ Եկեք մենք նախ մեր սկսենք մեր քթի տակից։ Ես նոր խոսեցի Համբարձումյանի ժառանգությունից։ Համբարձումյանը 3 4 օրը ողջ էր։ Երեկվա մարդ է, ընդամենը մենք շատերս տեսել ենք այդ մարդուն։ Ես ինքս վախտ եմ ունեցել նրա ուսանողը լինելու։ Բայց մենք այսօր ամեն ինչ անում ենք, որ նրա հիշատակը չլինի։ Մենք ուսանող ենք մեծացնում լրիվ այլ գաղափարներով։ Մենք կորցնում ենք դպրոցը։ Ասում ենք մեր ուսանողներին ուղարկենք Փարիզում բան սովորելու, չգիտեմ, մյուսին Ամերիկա ենք ուղարկում, իհարկե գնում եմ ետել չեն գալիս, հարցը դա չի։ Համբարձումյանի ժամանակ Ամերիկայից էին գալիս ասպիրանտներ բյուրականում բան սովորելու։ Մենք այդպեսի դպրոց ունենք։ Էլ չեմ խոսում Գերմանիան, Հունգարիան, Բուլղարիան եւ այլն։
Այնտեղից տասնյակներով են մեզ մոտ գալիս բյուրականում բան սովորելու, գիտություն սովորելու։ Եվ այսօր այդ երկրներում շատ կան Համբարձումյանի դպրոցը անցած մասնագետներ, որոնք այնտեղ հարգուն են, որտեղ լավ դպրոց են անցել։ Այնպես որ եթե մենք դեռ Համբարձումյանի դպրոցին տիրություն չենք անում, մենք խոսենք ագարակի մասին, եկեք սկսենք մեր քթի տակ եղածից, տիրություն անենք Համբարձումյանի դպրոցին, տիրություն անենք Մարմաշյանի վանքին եւ այլն, մեր քթի տակ եղածին։ Պարոն քանի որ խոսքի մեջ այլ մոլորակայիններին հիշատակեցիք, սահուն հասնենք մեծ րոպի հարցին, հետաքրքիր է ձեր կարծիքը այլ մոլորակայինների մասին եւ ինչպես կմեկնաբանեք ամենուրեք հանդիպող անբացատրելի արտեֆակտների եւ պատկերների առկայությունը, օրինակ մայաների ոսկե ինքնաթիռները եւ ուրիշ 5 քաղաքակրթությունների որմնանկարները եւ քանդակները, որտեղ պատկերված են տիեզերանավեր իրենց շակերտյալ վարորդներով։ Գիտեք ինչ կա, շատ ուսանելի մի օրինակ ես հիշեցնեմ ձեզ, մարդու մտածողությունը միշտ հակված է կաղապարայնացնելու իր տեսածը, որտեղ ընկալել միանգամից ամեն ինչ զրոյից ընկալել շատ բարդ է։ Դրա համար մարդը ինչ որ տեսնում է, հակված է դա հատված տրոհելու եւ ամեն մի հատվածը նմանեցնելու, կապելու իրեն հայտնի մի այլ բանի հետ եւ այդ կերպ կառուցելու արտաքին աշխարհից իր ստացած պատկերը։ Սրա շատ գեղեցիկ օրինակն է Հրատ մոլորակի վրա, Մարսի վրա, ժամանակին 19-րդ դարում դերևս հայտնաբերված ջրանցքները, հիշում եք։ Մարսի նույնիսկ ֆանտաստիկ գրականություններ, հետո ի հայտ եկան, որ Մարսի վրա մարսեցիներ կան եւ այլն, ինչ էր, պարզվում է, որ այն դարերում, երբ որ աստղագետները դեռ աչքով էին դիտում, աստղադիտակը ակնապակին դնում էին աչքին, որպես հետևում էին, ուրիշ սարքեր չկային դեռ գրանցող սարքեր, այդ ժամանակներում աշխատում էր շատ զորավոր աշխատում էր մեր ուղեղի հետ հոգեբանական կառուցվածքը, ինչպես է գործում մարդու ուղեղը։ Բարձում է, եթե մարդու աչքի առաջ դնեք անկապ դասավորված, պատահական դասավորված կետերի մի դաշտ, մարդը դրանց մեջ կփորձի գծեր գտնել։ Մեր ուղեղն է այդպես կառուցված։ Մենք փորձում ենք, որտեղ գիծը մեզ համար ճանաչելի բան է։ Իսկ քաոսը մի քիչ անճանաչելի է, մենք դա չենք հասկանում։ Նա փորձում ենք երկրաչափական պատկերներ գտնել, գծեր գտնել։ Հետո իհարկե երբ որ լավ աստղադիտակների հայտ եկան, սկսան լուսանկարել, պարզվեց, որ ոչ մի ջրանց չկա։ Ոչ կա, ոչ եղել է, ոչ էլ նախատեսվում է ինչ այլոց։ Հիմա նույնն էլ այդ արտեֆակտներ, այս կոչվածներ, դա պետք է ճակերտներով արտաբերել այդ բառը։ Մենք տեսնում ենք ինչ որ ժառապատկերի վրա մի բան, մի ուրիշ արձանագրության մեջ մի ուրիշ բան, մի ձեռագրի էջի վրա մի երրորդ, չորրորդ բան, ու փորձում ենք դա կապել մեզ հայտնի այլ բաների հետ։ Այսօրվա մեզ հայտնի բաներն են ինչ են, մեր դարի տեխնիկան, ասենք, դե մենք գիտենք այսօր հեռախոս, հրասայլ, օդանավ, տիեզերանավ, հրթիռ, չգիտեմ, Կալաշնիկովի ավտոմատ եւ այլ բաներ։ Ու մենք փորձում ենք դրանք կապել մեր տեսած այլ բաները կապել նման բաների հետ։ Պարզ է, եթե անցնի եւս մի 200 տարի մարդիկ, ասենք, ուրիշ տեխնիկայի տիրապետեն, հետո կսկսեն ուրիշ բաների հետ կապել։ Դա անընդհատ փոփոխվելու է։ Ես հակված չեմ երկրի վրայի իրողությունները արտաերկրային ձևերով բացատրելուն։ Ինչ որ երկրի վրա կա, դրանց ճնշող մեծամասնությունը այսօր իսկ ունի հայտնի հասկանալի բացատրություններ։ Մի մասն էլ որ այսօր դեռ չունի, վաղը կունենա։ Իհարկե, տիեզերքը անսահման է, ընդարձակ է, ու չի կարելի պնդել, թե մենք տիեզերքում միայնակ ենք։ Այլ տեղերում կյանք չի կարող լինել, այդպեսի բան չի կարելի պնդել։ Բնական է, որ տիեզերքում կարող է լինել կյանք, չի բացառում, որ լինի նաև բանական կյանք, բայց մեր պատկերացրած ձևերով հաղորդակցությունը դա ուղղակի մանկապարտեզ է, ինչ ասեմ։ Պատկերացրել, որ նրանք ինչ-որ տիեզերային մեջ նստած, հազարավոր լուսատարիներ ճանապարհ են կտրել, եկել հասել են մեզ, ու այնպեսի պարզունակ սկաֆանդրներով, պարզունակ օդանավերով, ինչպես որ մենք այսօր ունենք, դա ուղղակի մանկապարտեզային թոթովանքներ են։ Պետք չէ դրան շատ տրվել։ Շարունակելով տիեզերական թեման, Իրինան հարցնում է վերջին ժամանակներս մեծ թափ է առել Նիբիրու թափառող մոլորակի քարոզչությունը։ Ասացեք, խնդրում եմ, որքանով ռեալ է նման մոլորակի եւ դրա հետ կապված առեղծվածների վարկածները, շնորհակալություն։ Լավ, Իրինային ի պատասխան ասենք, որ
նախ թափառող մոլորակ մի քիչ եզրը ճիշտ չի, որտեղ հենց մոլորակ ինքը հայերենում բառը շատ հաջող բառ է, նշում է արդեն մոլորված, այսինքն տեղ չունեցող, ու թափառող իմաստը արդեն դրա մեջ կա։ Միջնադարում եւ բնականաբար դրանից առաջ եւս բոլորը ինչ որ երկնքում փայլում էր, համարվում էր մոլորակ, համարվում էր աստղ։ Այդ թվում արևն էր, լուսինն էր, մյուս բոլորը։ Հետո մարդիկ նկատեցին, որ այդ աշխարհից մի մասը ունեն կայուն տեղ, մի մասը կայուն տեղ չունեն, ամեն գիշեր տարբեր տեղերում են։ Օրինակ լուսինը ամենավառ օրինակն է։ Օրական մի քիչ տեղաշարժվում է։ Հետո տեսան, որ մյուս մոլորակներն են, դա հրատը, լուսընթագը եւ այլն։ Ու դրանց կոչեցին մոլորված աստղեր։ Մի մասը կոչվում էր անմոլոր աստղեր, մի մասը մոլորված աստղեր։ Այդտեղից ծնվեց մոլորակ հասկացողությունը։ Միջնադարում մոլորակ են համարվել նաեւ արևն ու լուսինը։ Ինչ վերաբերում է Նիբիրուին, ուրեմն Նիբիրուն միջագետքի արձանագրություններից մեզ հասած մի անուն է։ Մասնագետները, խոսքս պատմաբան հնագետ մասնագետների մասին է, հիմնականում այն կարծիքին են հակված եղել, որ դա Մարդուկի մոլորակն է, դա նույնացվել է լուսնթակ մոլորակի հետ, Յուպիտերի հետ։ Վերջին տարիները սկսեց հրապարակ գալ մի ուրիշ վարկած, որի իբր թե Նիբիրու մոլորակ կա, որը տարբեր է մեզ հայտնի բոլոր մոլորակներից, այդ թվում նաև լուսնթագից, որը ունի շատ ձգված ուղեցիր եւ շատ երկար ժամանակը մեկ մոտենում է արեգակին, հետո ապա հեռանում է, հետո դրա վրա ավելի ֆանտաստիկ գաղափարներ սկսեցին ծաղկեցվել, թե ամեն նրա մոտենալը ինչ որ աղետի փոփոխության հետ է կապվում եւ այլն եւ այլն։ Ովևէ գիտական հիմք դրանք չունեն։ Տեսեք, ես դեռ տարի ու կես առաջ էր կարծեմ, արդեն համացանցում դրել են, որ արդեն ամսի 5-ից դիտելի նա մոտեցել այնքան, որ ամսի 5-ից աշխարհետակների տեսադաշտի մեջ կլինի։ Դրա վրա տարիից ավել է անցել, դեռ ոչ մի աշխարհետակ այդ մոլորակին չի տեսել։ Այս ավելին ասեմ, իմ խորին համոզմունքով դեռ ոչ մեկն էլ նրան չի տեսնի, որտեղ այդպեսի բան գոյություն չունի։ Դա պարզապես լուսնթակ մոլորակի անվանումն էր, որ պետք չէ ուրիշ տեղ որոնել։ Ինչ կա վատ հասկացված տեղեկությունը պետք չի միանգամից մեկնաբանել այդ արտառոց ոչ սովորական ձևերով։ Շատ լավ, Աննայի հարցը, դա ճիշտ է, որ աստղերը ընկնում են։ Իսկ ուր են ընկնում։ Դրա մասին։ Եթե ասենք ընկնել, ուրեմն եթե հիմա այս գրիչը ստորեմ կընկնի հատակին։ Դա հասկանալ է, մինչև հատակն է ընկնում։ Բայց եթե աստղերը պիտի ընկնեն, ուր են ընկնելու։ Ուրեմն այդ ընկնելու գաղափարը միայն իմաստ ունի երկրի վրա ապրողի համար։ Այսինքն մենք ունենք մակերևույթ, այդ մակերևույթից վերև տարածք, ասում ենք վերև ներքև ու սահմանը մակերևույթն է։ Ու ընկնել հասկանում ենք դեպի մակերևույթը շարժվելու ու մակերևույթին հասնելու իմաստով։ Աստղերի պարագայում սա ընդհանրապես անհասկանալի է։ Ովևէ երկնային մարմին գետին ընկնել չի կարող, եթե դա ասուպային մարմին չի, ասուպի մնացորդ չէ։ Միայն այդ ասուպների մնացորդներն են, որոնք կարող են, եթե շատ մեծ են, մի բեկորը դրանց կարող է հասնել երկրի մակերևույթ։ Մնացած ոչ մի ուրիշ տիեզերական մարմին գետին չի ընկնում։ Սա զուտվակի տիեզերական մարմնի գետին ընկնելու մասին։ Հիմա գանք աստղերին։ Աստղերը տիեզերական մարմիններ են, որոնք մեզ հայտնի ամենամեծ մարմիններից են։ Աստղերը լինում են արեգակի չափ, արեգակից մեծ, արեգակից շատ մեծ, նաև արեգակից փոքր։ Մեր արեգակը ինքը եւս աստղ է։ Դեղին թզուկ աստղ է, շարքային աստղերից մեկը, մոտավորապես 150 միլիարդ այդ տեսակի աստղ կա մեր գալակտիկայի ցիրկատնի համակարգի մեջ։ Նրանք բոլորը աստղ են։ Ու ասել, որ աստղը ընկնում է, գիտականորեն սխալ է։ Այն երևույթը, որ մենք երկնքում տեսնում ենք գիշերային երկնքում երբեմն, հատկապես հիմա օգոստոս, սեպտեմբեր հատվածում ավելի աշխույժ կլինի դա այդպեսի բաները, որ երկնքում մի բան փայլատակում է, գծի նման հետք է թողնում, հետո կորչում է։ Դրանք ասուպային մարմիններ են, որոնք իրենց ճանապարհին երկնքում իրենց ճամփորդելու ընթացքում ինչ-ինչ ճանապարհներ անցնելուց հետո ընկնում են երկրի ձգողության ազդեցության տակ, մտնում են մթնոլորտի խիտ շերտերը, շատ արագ շարժվելու հետևանքով տաքանում են այնքան, որ
նրանց ամբողջ նյութը վերածում գազի, ապա այդ գազը շիկանում է, մենք տեսնում ենք շիկացած գազը։ Այսինքն նյութ առարկան երկնակար է, ասու ինչ որ է, այրվում է ամբողջությամբ, ամբողջ նյութը վերածում շիկացած գազի։ Այդ մեր տեսած գիծը ընդհանրապես դա է։ Եթե շատ մեծ է այդ առարկան, նրանից մի մաս կարող է միջուկային մասը պահպանվի, դրա կենտրոնական մասը չհալվի, չհասցնի հալվել եւ հասնի երկիր հարվածի երկրի մակերևույթին, այդ դեպքում կառաջանան խառնարաններ եւ այլն պայթյուններ կլինեն, որը եղել է պատմականորեն եղել է, մենք գիտենք տարբեր օրինակ երկրաբանության թանգարաններում կտեսնենք ասուկների մնացորդներ, բեկորներ։ Այդ է։ Անկները դա է։ Սև խորոչներ, սպիտակ խորոչներ։ Գիտեք, սև խորոչը դա վարկածային մարմին է։ Ես չի ուզենա դրան ասել, որտեղ դա իմ ասպարեզից շատ հեռու է։ Դա շատ տեսական ֆիզիկա է, քան աստղաֆիզիկա, այսպես ասենք։ Դա վարկածային մարմին է, որը ենթադրում է, որ ինչ-որ մարմին, որը չափազանց փոքր չափսի մեջ է հավաքված ամբողջ նյութը, այնքան փոքր չափսի մեջ, որ այդ իր սահմանի վրա, իր մակերևույթի վրա ձգողականությունը բավարար է թույլ չտալու համար, որ ֆոտոնները փոկվեն իրենից, այսպես ասած։ Այդ դեպքում պարզեն նա չի կարող լույս արձակել որևէ ձևով, ոչ էլ իր վրա հանկած լույսը կանդրադարձնի, ոչ իր ներսից ճառագայթված լույսը դուրս կգա, այդպես մարմինը պիտի լինի սև, այսինքն չերևացող։ Ու խորոջ այն իմաստով էլ, որ ինչ որ կա, իր շուրջը պտտվում է, պիտի բոլորը վեր չընկնեն իր վրա, այսինքն ինչ որ իմաստով էլ նաև իրան խորոջի պես է պահում։ Սա մոտարապես սա է, ինչ ասեմ, համբարձման ինքը կտրականապես դեմ էր նման վարկածային բաներին։ Նա կողմնակից էր, որ եկեք պարոնայք կատարենք դիտում եւ փորձենք մեկնաբանել, հասկանալ այն ինչ որ մենք տեսնում ենք դիտումների արդյունքով։ Մենք դիտումների արդյունքում տեսնում ենք սա եւ սա, այդեք դրանք մեկնաբանենք։ Իսկ վարկածներ հորինել, թե ինչ կարող է լինել, վարկածները շատ կարելի է հորինել։ Հասկանալի։ Դիանային հարցնում է հավատալ աստղագուշակությանը, թե ոչ, ինչ է դա գիտություն, թե հեքիմություն։ Եվեն է, Դիանային ասենք, որ աստղագուշակությունը հնագույն վեդայական գիտությունների մի բաղադրիչն է եղել։ Վեդայական գիտությունների մեջ դա կոչվել է ջոթիշ եւ իրենց համակարգում դա շատ լուրջ գիտություն է։ Բայց գիտեք, ինչպես որ ես սկզբում ասացի, ամեն իրողություն, որ իր արմատից կտրվում է, նա արագ աղավաղվում է։ Հիմա եթե այդ վեդայական համակարգից հանվում է, տարվում է ուրիշ միջավայրեր, ու տարբեր կրոնների մեջ, տարբեր մերձ կրոնական շարժումների, ուղղությունների մեջ, նա դառնում է լրիվ այլ իմաստի մի բան։ Տեսեք, ջոթիշը իր տեղում, որքան ես դրա մասնագետը չեմ բացարձակապես, իմ գիտելիքը շատ մակերեսային է դել ասեմ, բայց այնտեղ դա ունի օժանդակող գիտելիքի իմաստ, այսինքն այդ ասում եմ մարդը խնդիրներ ունի լուծելու համար, այդ մասնագետը, ջոթիշի մասնագետը պետք է կարողանա հաշվի առնելով նրա ծննդյան հանգամանքները, ժամանակը, վայրը եւ այլն, նրան տա խորհուրդներ, թե ինչպես է նպատակահարմար տվյալ գործողությունը անել, ասենք դուք վաղը պետք է մի բան ձեռնարկեք, երբ որ տարվա որ ժամանակ է հարմար այդ ինչ ձեռնարկում անել, որ ժամանակ է որ աննպաստ կլինի, ինչից է դա կախված է շատ պարզ, դա ունի նյութական հիմք, որովհետև եթե մարդը ծնվել է այսինչ պահին, այսինչ վայրում, դա նշանակում է նրա ներարգանդային հղիության շրջանը անցել է այսինչ պայմաններում, ունենք առաջին ամսում այսպես է ցուրտ է եղել, երկրորդ ամսում տաք է եղել, երրորդ ամսում մայրը խնձոր է կերել, չորրորդ ամսում ծիրան է կերել եւ այլն, այսինքն բոլորը նյութական հիմքերի վրա կառուցված բաներ են, ու բնականաբար եթե այդ բոլոր նախապատմությունը տվյալ մարդը ունի, դա պիտի ազդի նրա ֆիզիկական հատկությունների վրա։ Պատահական չէ, ասել ձմեռված ծնվածները իրար նման կլինեն, մի քիչ ամառված ծնվածները մի քիչ իրար նման կլինեն, որովհետև այնտեղ կլիմայական պայմանները տարբեր են։ Պատահական չէ, նաև ծովի ափին ծնված մարդը ուրիշ հատկանիշներ կունենա, սարի գլխին ծնված մարդը ուրիշ հատկանիշներ, որովհետև ծովի ափն ու սարի գլուխը լրիվ տարբեր կլիմայական տեղեր են, միտեղ խոնավ է, միտեղ քամոտ է, միտեղ տաք է, միտեղ ցուրտ է եւ այլն։ Սրանք զուտ ֆիզիկական պատճառներ են, այսինքն որով տարբեր օրեր, տարբեր վայրերում ծնված մարդիկ իրարից կտարբերվեն։ Եվ եթե ես աստղագուշակեմ, դες կարող եմ խորհուրդ տալ, որ գիտեք, ձեր տիպի մարդու համար նպատակահարմար չի այսպիսի պայմաններում այսպիսի բան անել, այլ նպատակահարմար է այնպիսի պայմաններում անել։ Սա զուտ
օժանդակ ուղղորդող միջոց է, բայց հենց այդ գիտելիքը կտրվում է իր արմատներից, տարվում է ուրիշ միջավայր, նա դառնում է մարդկանց վրա ներգործելու, մարդկանց հավատը, դյուրահավատությունը շահարկելու, շահագործելու գործիք։ Դա դառնում է արդեն ֆատալիստական, ճակատագրապաշտական, որ դուք ծնվել եք այսինչ ասխի տակ, դատապարտված եք լինել այսպես, ձեր սկիզբից է, ձեր շարունակությունն է, վերջնել այնպես պիտի լինի։ Ու մարդը ընկնում է ինչպես սարսափային կախման մեջ, որ վայ, սրանից ազատում չկա եւ այլն եւ այլն։ Այդպեսի բան բնության մեջ գոյություն չունի։ Պնդել, որ դրան պետք է հավատալ, իհարկե չպետք է հավատալ։ Ոչ էլ պետք է տրվել։ Ես ցավոք սրտի այսօր չգիտեմ Հայաստանում կան լուրջ մասնագետներ թե ոչ։ Ես ինչքան որ տեսել եմ, լսել եմ, բոլորը այնպես փրփուրային մակարդակի մասնագետներ են, թող չնեղանան։ Տիկնայք եւ պարոնայք մասնագետների ինձնից, բայց ես լուրջ մասնագետ տակավին առիթ չեմ ունեցել հանդիպելու, լսելու։ Իսկ համատելու ինչ-որ բան ունեք, որ Գիտես, չէ, համատելու չէ, ես գիտեմ ուղղակի դրա մի քանի սկզբունքները։ Հենց ես տեսնում նրանց խոսքի, նրանց գրածների մեջ այդ սկզբունքներից մեկը թեկուզ խախտված է, արդեն մնացածի մասին կարող ես եզրակացնել, որ մնացած արժեք չունի։ Արժ է։ Ուրեմն մեզ մնաց երկու հարց, Արմանի հարցը ամենածավալուն հարցն է։ Եգիպտացիք մեր օրացույցներն են վերցրել եւ ձևափոխել։ Ինչպես մեր աստվածների անունները ուղղակի շուր տալով ու կարդալով հակառակ ուղղությամբ կարդալով։ Ինչքան հասկանում եմ, մերը ավելի հին է, քանի որ հանդիպում է դեռ ժայռապատկերներում։ Կմեկնաբանեք, խնդրում եմ։ Եթե չեմ սխալվում, մենք այժմ օգտվում ենք հենց եգիպտականից։ Եվս մեկ հարց։ Ես լսել եմ, որ եգիպտացի քրմերը քուրմ դառնալու ծիսակատարության ժամանակ երդվում էին, որ օրացույցը փոփոխության չեն ենթարկելու։ Մեր մոտ նման բաներ եղել են։ Շնորհակալություն։ Ես սկսեմ երկրորդ հարցից, որտեղ նախ թարմ է։ Ուրեմն նախ մեր մոտ նման բան լինելու որևէ փաստ ինձ հայտնի չէ։ Երկրորդ, գալով եգիպտացի քրմերին, ուրեմն իմ իմացած աղբյուրներով, ըստ իմ իմացած գիտելիքի, ոչ թե նման երդում տվել են քրմերը, այլ քրմերը նման երդում պահանջել են փարավոններից։ Դե պատմության մեջ մենք գիտենք, որ Պտղոմեոս Էվերգետ փարավոնը Պտղոմեոսյանների առաջին սերունդներից է, օրացուցային բարեփոխություն արեց։ Եգիպտական օրացույցը գիտեք 365 օրյա տարի ուներ, այսինքն մոտավորապես 40 օրով կարճ է արևադարձային տարուց։ Եվ դրա հետևանքով տարեսկիզբը 4 տարում, մոտավորապես 4 տարում մի օր պիտի տեղաշարժվեր։ Պտղոմեոսը վերցրեց, մտցրեց նահանջի օր, ասես 4 տարի մեկ կլինի Պտղոմեոս Էվերգետի օր, այդ իր անունով էլ կոչեց, եւ ասես մտցրեց նահանջ տարվա գաղափարը։ Եվ պահանջեց, որ դա այդ օրացուցային բարեփոխությունը կյանք մտցվի։ Փարավոներ, իշխանություններ արեց, բայց կյանքը ցույց տվավ, որ դա երկար չապրեց։ Իրենից հետո քրմերը կարողացան այդ օրենքը հետ բերել եւ ոչ միայն հետ բերեցին, հետո կարգ սահմանեցին, որ ամեն նոր գահ բարձրացող փարավոն պիտի երդվի, որ ինքը օրացույցը չի փոխի։ Ինչու՞, ինչպես որ սկզբում ասացի, օրացույցը կրոնական իրողություն է եւ միայն հարմարավետությունից ելնելով չի կարելի օրացույցը փոխել։ Ու դրա մի օրինակն է վերջերս էլի շահարկվող այդ համաշխարհային օրացույցի անցնելու մոտեցումներ, հարաբույջ ձևերով են մտանք հիմնավորվում, որ տեսեք շատ ավելի նպատակահարմար կլինի, տնտեսությունը կշահի, հիմա մոդա է, էկոլոգիան են շրջառության մեջ դնում, այսքան փայտ կխնայվի, չգիտես ինչ, բայց հաշվի չի առնում, բայց չէ որ տարբեր կրոնների մարդկանց է վերաբերում, մահմեդական է, քրիստոնյա է, բուդդայական է, ինչ է, դրանք ինչպես պետք է գան բոլորը մեկ կրոնի, եթե նրանք մեկ կրոնի չեն գալիս, արդեն մեկ օրացույցի չեն կարող գալ։ Օրացույցը կրոնական իրողություն է եւ դա պետք է անպայման հաշվի առնվի։ Սա եգիպտական քրմերի վերաբերյալ։ Հիմա ինչ վերաբերում է մեզնից փոխարյալ լինելուն։ Մեզից փոխարյալ լինելը շատ կոպիտ ձևակերպում է, ըստ իս ես ավելի շատ կասեի այսպես, երկուսն էլ ունեն նույն ակունքը եւ երկուսի ակունքն էլ Հայաստանի հնագույն ժամանակների օրացույցն է։ Վերջերս Համլետ Մարտիրոսյանը, որը ձեր կայքում կա,
շատ լավ մի քանի աշխատանք տպեց, որտեղ շատ գեղեցիկ ցույց էր տալիս, որ եւ շումերական եւ եգիպտական քաղաքակրթությունները դրանք եկվոր քաղաքակրթություններ են իրենց տեղում հանկարծահայտ միանգամից ոչ թե զարգացման փուլով են անցած քաղաքակրթությունները, այլ միանգամից պատրաստի վիճակում իրենց տեղերում հայտնված եւ լուրջ հիմնավորումներ բերավ Հոկուտ Էմբանի, որ երկուսն էլ տարված են Հայաստանից, պատմական Հայաստանի տարածքից։ Արդ ես Համլետ Մարտիրոսյանի գրածներին ովևէ հերքում չունեմ եւ ավելի հակված եմ համարելու, որ դա ճիշտ է, որտեղ մարդու փաստերը համոզիչ են, բավական համոզիչ են։ Արդ եթե մենք դա ընդունում ենք, այդ դեպքում միանգամից հասկանալի է դառնում, թե որտեղից է գալիս եգիպտական օրացույցի ընդհանրությունը հայկականի հետ։ Չէ՞ որ երկուսն էլ ունեն նույն հայրը, նույն ծնողը։ Ուղղակի հայկականը տեղում մնացած շարունակությունը եգիպտականը դուրս տարվածի շարունակությունն է։ Ընդամենը սա է եւ այդ հայլային լինելը, որ ասվածների անունները հակառակը թերցվելով եւ այլն։ Դրանք զուտ կրոնական գաղափարական պատկերացումների հետևանք են։ Ես ես հիշեցնեմ մի քիչ առաջ որ ասում եմ Հերոդոտոսը պատմում է որ եգիպտացիների մոտ ամեն ինչ գլխի վրա շրջված է։ Ինչ որ մենք անում ենք, դրանք հակառակն են անում։ Դերևս Հերոդոտոսն է դա նկատել եւ իր գրքում պատմության մեջ դա շարադրում է։ Դրա մի օրինակն էլ այն է, որ Եգիպտոսում պաշտամունքի առարկա համարված շուն կենթանին, որի աստղով, շնաստղով եգիպտացիներն իրենց օրացույցներն են կարգավորում, հայ իրականության մեջ հայհոյանք է։ Մեր մոտ շունը արհամարելի, վատ իրողության խորհրդանիշ է։ Եգիպտացիների մոտ դա սրբություն է եղել։ Տեսնում ենք դարձյալ 180 աստիճան շեղված վիճակներ։ Ու նույնն է վերաբերում արդեն ասվածների անուններին։ Նույնը վերաբերում է նաև գրային համակարգի ուղղությանը։ Մեկը գրում է աչից ձախ, մյուսը գրում է ձախից աչ։ Այսինքն մենք տեսնում ենք համաչափությունների հակառակ խախտում։ Վերև ներքևի տարբերություն եւս կա, տեսեք, մենք գիտենք, որ հայ իրականության մեջ երկիրը իքական է, նույնը նաև հույների մոտ գեա ասվածուհին է, իսկ երկինքը արական։ Նույնը նաև հույների մոտ գեան հղիանում է Ուրանոսի արյան կաթիլներից։ Եգիպտացիների մոտ ճիշտ հակառակն է։ Այնտեղ երկիրը արական է, երկինքը իքական։ Խնդրեմ, այսինքն մենք ունենք համաչափությունների շրջում, ոչ թե խախտում, շրջում։ Այսինքն սա միայն համակարգված մոտեցման արդյունք է։ Սա ոչ թե պատահական աղավաղում է, սա համակարգված շրջում է։ Իսկ դա դարձյալ խոսում է, որ մենք ունենք նույն իրողությունը, ինչ որ շրջման ենթարկված։ Ես վերջերս պարոն Մարտիրոսյանի այդ գիտաժողով, որ կազմակերպվել էր, մի միտք հնչեց, որ կյանքի ակունքը ընդերքն է, ու այնտեղ մի կին ասաց, որ ձեզ ավելի հաճելի է նայել ներքև, թե ավելի հաճելի է նայել վերև։ Գիտեք ինչ կա, դրա մեջ կա, ես իհարկե այդ ձևակերպմանը լրիվ կողմնակից չեմ, նույնիսկ ասեմ ձևակերպման բնավ կողմնակից չեմ, բայց անշուշտ դրա մեջ կա ճշմարտություն։ Տեսեք, բոլորս գիտենք մարդը ինչպես է աշխարհ գալիս, մոր որովայնից, արգանդից։ Արգանդը ընդերքի իմաստ ունի։ Արդեն արգանդը անդրաշխար է։ Կնոջ ներսը դա անդրաշխար է։ Ծնվում ենք անդրաշխարից։ Եվ տեսեք, մեր նախահայկյան օրացույցները այդ նույն պատկերացումները կան։ Գլխավոր պաշտող էակը, հայր, Աստված ասենք, որդին ասենք, նա մտնում է անդրաշխար, այսինքն մահանում է, հետո մեր տարինը սկսվում է նրա ծնունդով։ Նա վերստին անդրաշխարից դուրս է գալիս, նրա ասխը առաջին անգամ ծագում է։ Դա նույն անդրաշխարից դուրս գալն է։ Այսինքն այստեղ ընդերքը պետք չի հասկանալ տառացի իմաստով։ Հերո չգնանք նաև մեր քրիստոնեության մեջ դա այդ նույն բանը ունենք։ Հիսուս խաչի վրա մահանալուց հետո իջնում է անդրաշխար, կա դժոխքի ավերումը, հետո հարությունն է գալիս։ Հետո նա հարություն է առնում եւ 40 օր շրջելուց հետո բարձրանում է երկինք։ Պատահական չէ, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը հիմնված է Սանդարամետի Մեհյանի տեղում։ Էլի Սանդարամետը ստորերկրակի Աստվածն է, կամ Աստվածուհին։ Այդ ձևակերպումը, եթե մի քիչ շտկենք, ամեն ինչ իր տեղն է ընկնում։
Երևի շատ երկար ժամանակ կպահանջվի, որ էլ այդ կարծրատիպերից մարդիկ կարողանան ձերբազատել։ Աշխատանք է պետք։ Պետք է աշխատել։ Գիտեք ինչ կա, մարդը, ինչպես սկզբում ասացի, մարդը հակված է գաղափարային աշխարհընկալման։ Դրանցից ազատվելու լավագույն ձևը մարդկանց սովորեցնել ինքնուրույն մտածել եւ աշխատել։ Որտեւ նա որ գաղափարային է մտածում, ասում է լավ, եթե այս գաղափարը ճիշտ չի, ինձ դուր ճիշտ գաղափար, նա էլի գաղափար է ուզում։ Իսկ կամայական գաղափար ունի սահմանափակ կյանքի տևողություն, նա ճիշտ է մինչև ինչ-որ պահ, հետո գալիս են նոր տվյալներ, այդ գաղափարը այլևս չի կարող աշխատել։ Դրա համար պետք է սովորենք մտածել։ Դա բարդ բան է, բայց հնարավոր բան է։ Անդրադառնանք մեր վերջի հարցին, ձայն բազմաց բաժնից Հայկը գրում է, քանի որ ստորև հարց տրվեց եգիպտական օրացույցի մասին, ինձ էլ հետաքրքիր է իմանալ ձեր կարծիքը մայաների օրացույցի մասին։ Մեկ աշխարհի վերջը 2012-ին է, մեկ 14-ին, մեկ 2048-ին։ Ինչն է խանգարում կողմնորոշվել մարդկանց։ Գիտեք ինչ կա, պետք չէ քչփորել ուրիշների գրածների մեջ, մայաների օրացույցը։ Մայաները չեն գրել մեզ համար, գրել են իրենց համար։ Եվ հետո որ ասում ենք մայաների օրացույց, շատ այդ էլ կոպիտ ձևակերպում է։ Մայաները օգտագործել են մի քանի օրացույցներ։ Մի քանի տևողությամբ տարիներ են օգտագործել իրար զուգահեռ, եւ բացի այդ էլ մայաների յուրաքանչյուր քաղաք ունեցել է իր քաղաքի յուրահատուկ օրացույցը։ Այսինքն մայաների օրացույց ասելով հիմա որը պետք է նկատի ունենանք։ Սա մեկ։ Այսինքն այստեղ արդեն կա ոչ կոռեկտություն, ում դա կարող է լինել խոսքը միայն առավելագույնս մայաների օրացույցներից մեկի մասին։ Ոչ թե մայաների օրացույց։ Երկրորդ, թե ինչքանով ենք մենք ճիշտ ըմբռնել մայաների օրացույցը, որ ասում ենք աշխարհի վերջ այսպես։ Շատ թեական է դա, շատ կասկածելի է, թե մենք ճիշտ ենք հասկացել նրանց օրացույցը։ Տարբեր օրացույցներում կան տարբեր պարբերաշրջաններ։ Հիմա պարտադիր չէ պահանջել, որ պարբերաշրջանի ավարտը աշխարհի վերջ լինի։ Պարբերաշրջանի մեր հայկական միջնադարյան օրացույցում օգտագործվել է 532-ամյա պարբերաշրջանը։ Այդ վերջացել է, հայոց մեծ թվականը առաջին շրջանը վերջացավ, սկսեցին հայոց փոքր թվականը։ Հետո դա վերջացավ, հաջորդ փոքր թվականը սկսեցին, բայց ոչ մեկ չխոսեց աշխարհի վերջի մասին։ Աշխարհի վերջ չկա այդ իմաստով։ Հիմա իսկ ինչ վերաբերում է աշխարհի վերջ որոնողներին, թե նրանք այս թվականին կդնեն, այն թվականին կդնեն, դա մեղմ ասած պարզ աղանդավորական մոտեցում է։ Նման մոտեցումների մենք շատ ենք տեսել, շատ ականատես ենք եղել շատ հաճախ։ Գիտեք, տարբեր այդ Եհովայի վկաները ժամանակին աշխարհի վերջի թվակ 1800 քանի թվական, հետո տեղափոխեցին 1900 քանի թվական, հետո էլի փոխեցին եւ էլի կփոխեն։ Դրանք բոլորը տեսեք, օրինակ քրիստոնեության մեջ աշխարհի վերջի թվական չկա։ Եվ ավետարաններում էլ սեո սպիտակի վրա գրված է, որ ասում է վերջը ոչ ոք չգիտի, նույնիսկ որդին չգիտի։ Հիմա եթե մեկը պնդում է, թե ինքը գիտի, ուրեմն ավելին է, քան Քրիստոսը։ Դա ես խոսելու բան չունեմ։ Ու դրա կարիքն էլ չկա, որտեղ մարդու համար ամեն օր ունի այնքան անելու բան, այնքան հոգս ունի, որ եթե դու օրվա հոգսերը անես, աշխարհի վերջը հաշվելու կարիք չես ունենա։ Դրանք բոլորը աղանդավորական մոտեցման տարբեր դրսևորումներ են։ Այսօր մի մասը կրոնների մեջ են տալիս, մի մասը տալիս են կրոններից դուրս։ Ասենք թե հաշվել ենք մայաների օրացույցով, հետո կասեն հնդիկների օրացույցով, հետո կասեն եգիպտացիների օրացույցով։ Ինձ շատ հեշտ է շարը դնել անցած գնացած կորած ազգերի վրա։ Ես առիթներ ունեցել եմ 2012-ի մասին հարցնում եմ, բա ինչ կլինի, ասում եք այդ մասին խոսենք 13-ին։ Հիմա եթե ասում են 14-ին, եկեք 15-ին խոսենք այդ մասին։ Ամենալավը դա է։ Հասկանալի։ Պարոն Բրուցյան, ցավոք սրտի, թե տեխնիկապես թե ժամանակի մեջ սահմանափակված ենք, չնայած զրույցը շատ հետաքրքիր է, մենք հույսով ենք, որ էլի առիթ կունենանք հանդիպելու կապված ձեր հետագա աշխատանքների հետ, բայց նախքան հարցազրույցը դրամապանական ավարտին հասցնել, ուզում ենք մի հարց տանք, որն է ձեր երազած Հայաստանը։ Իմ երազած Հայաստանը դա գրաբար Հայաստանն է, այսպես ասեմ։ Այդ պատկերացեք մարդ, որը խոսում է գրաբար, պատկերացեք, որ այդ մարդը հայհոյի։ Ես ունենք չեմ պատկերացնում։
Իմ երազած Հայաստանը դա Կոմիտասի Հայաստանն է, դա Մաշտոցի Հայաստանն է։ Իմ երազած Հայաստանը սահմաններ չունի, որ ասենք այսքանը մերը լիներ, այնքանը մերը լիներ։ Եթե մենք դառնանք Կոմիտասի ժառանգորդ, դառնանք Մաշտոցի ժառանգորդ, մենք կունենանք այն սահմանը, ինչին արժանենք։ Մենք այսօր ունենք այն, ինչին մենք այսօր ենք արժանի։ Եվ եթե մենք լաց ենք լինում, թե մեզանից վերցրին, այդպեսի բան չկա։ Մեզանից ոչ ոք ոչինչ չի վերցրել։ Մենք տվել ենք, մենք թողել ենք ուրիշին։ Մենք այսօր դարձյալ նույն բանն ենք անում ազգովի։ Չհաշված մի քանի մարդկանցից մնացածը ուժները մտները այն է, որ փախնենք այս երկրից։ Այս երկիրը, չեն ասում մեր երկիրը, ասում են այս երկիրը, եւ այսպես չեն ասում, բայց եթե այս երկիրը լավը չի, ուրեմն մենք լավը չենք։ Մենք ենք այս երկիրը այսպեսին դարձնում, մենք դառնանք այնքան լավը, որ կարողանանք մեր երկիրն էլ լավը դարձնել։ Որ մեր երկրում օրը ցերեկով Երևանի կենտրոնում շուկայի շենքը չավերեն, որ կարիք չլինի գնալ ինչ-որ Մաշտոցի պուրակում ակցիաներ անելու, որ կարիք չլինի Թեղուտի համար ակցիա անելու, եւ այլն, այդպես հազարավոր բաներ կան, որ կարիք չլինի, որ թուրքերը գան մեզ բողոքեն, թե դուք անին ավերում եք։ Այդ դարձնենք այդպեսի Հայաստան։ Դա մեր ձեռքն է։ Դրա համար մենք պիտի ինքներս նախ դառնանք այդպեսին։ Եկեք դառնանք Կոմիտասի ժառանգորդ։ Այսօր դուք քանի հայ մարդ գիտեք, որ Կոմիտաս է լսում։ Հաշվեք ձեր մատների վրա։ Եթե ամեն մեկը ձեր շրջապատում 10 հոգի գտնեք, համարեք, որ շատ մեծ հաջողության եք հասել։ Չկանք։ Այսօր լսում են տարբեր տեսակի արավայվայներ, հայկական, թուրքական, արաբական, ռուսական, բայց բոլորը արավայվայ։ Դրանց մեջ չկա երաժշտություն, թող ոչ ոք չնեղանա։ Դա, ես կասեմ, դա հակամշակույթ է, դա հակաարվեստ է, դա վատ արվեստ չի, դա հակաարվեստ է, որտեղ արվեստը մարդուն աստծուն մոտեցնող իրողություն է, իսկ նրանք մարդուն սատանային են մոտեցնում, այդ արավայվայները։ Այս երազում եմ Հայաստան, որտեղ երաժշտությունը կլինի Կոմիտասինը, Բախինը, որը մարդուն կմոտեցնի աստծուն։ Այդ ձևի մարդիկ էլ հետո կսարքեն իրենց երկիրը, իրենց ուզած ձևով։ Մնացածը ես չեմ երազում, ես կարևորը մարդկանց եմ ուզում տեսնել, ինչպեսի մարդիկ են այնտեղ ապրում։ Մնացածը նրանք կանեն մեզանից լավ, իմ պատկերացածից միլիոն անգամ ավելի լավ։ Եվ սահմանները կլինեն ճիշտ, եւ շենքերը կլինեն ճիշտ։ Այդ դա եմ երազած Հայաստանը։ Շնորհակալություն, պարոն Բրուցյան։